Հիմա առաջին հարցը. Ո՞վ է նա։ Երկրորդ հարցը. Ինչ գործ ունես դու նրա հետ։ Ու չասես, որ իրան չես ճանաչում, որտեղ ինքը քո համար պատրաստ է ամեն ինչի։ Ու ի դեպ ինքը Արթուրը չի։ Ո՞վ է նա։ Հենց մտա Արթուր, դեմքից է տերվում էր, որ մի բան այն չի։ Ինչու՞ եմ ասես, ինչ ա աղել։ Հենց հիմա Մոսկվայում իմ հյուրանոցն է վառվում։ Ինչ։ Լսի, դու կարող ա հատուկ ես քո հանդիպումները ուշ կազմակերպում, որ հետս մենակ մնաս։ Ես մեկ մի երկորիս մի նոր պայթուն տեսնեմ, ոնց ես դիմանալու Ավոջանը։